Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականն է, այսօր 10 փետրվարի օրը երեքշաբթի, բարի երեկո։ Հայ-ռումինական կապերն ավելի են խորանում, Ռումինիան արդեն պատվո հյուպատոսություն ունի Գեղարքունիքի մարզում, ենթադրվում է երկու երկրների միջև հատկապես տեղական ինքնակառավարման մակարդակում սերտ գործակցություն։ Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ մարզում պատվո հյուպատոսարան է բացվում, հասցեն Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքն է, բացումն ուղեկցվում է պաշտոնական արարողությամբ, Կարմիր ժապավենը կտրում են Հայաստանում Ռումինիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Կորնել Էոնեսկին եւ Հայաստանում Ռումինիայի պատվո հյուպատոս Արման Անդրիկյանը։ Գավառում պատվո հյուպատոսությունը գործելու է մշակույթի տան շենքում։ Արարողության մասնակիցները ծանոթանում են հյուպատոսության համար հատկացված տարածքին եւ ընդգծում իրադարձության կարեւորությունն ու հետագա գործակցությունների հնարավորությունները։ Շատ ուրախ եմ, որ առաջին անգամ Գեղարքունիքի մարզը արժանանում է օտարերկրյա դիվանագիտական ներկայացությունների ուշադրությանը։ Վստահ եմ, որ Գավառում պատվո հյուպատոսության բացումը ոչ միայն երկու ժողովուրդների միջև բարեկամությունը էլ ավելի ամրապնդելու է, այլև նպաստելու է Գեղարքունիքի մարզի եւ Ռումինիայի առանձին համայնքների միջև մշակութային, կրթական, տնտեսական, առևտրային եւ այլ ոլորտներում համագործակցության ու զարգացմանը։ Շատ կարեւոր է, որպեսզի Գավառի եւ Ռումինիայի մեր գործընկերների երկու պետությունների միջև համագործակցությունը ամրապնդվի նաև տնտեսական զարգացմամբ, դա ամենակարևոր ձեռքբերումը եւ այն հիմնական քննարկվելիք թեման է եղել, որ մենք կարևորել ենք։ Արարողությանը ներկա են կառավարության անդամներ, ազգային ժողովի падգամավորներ, դիվանագիտական առաքելությունների ղեկավարներ, պատվո հյուպատոսներ, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, մշակույթի եւ սպորտի գործիչներ։ Ուրախ եմ, որ հայ-ռումինական դիվանագիտական հարաբերությունները ամրապնդվում են այս իրադարձությամբ։ Հավատացած եմ, որ Գավառում հյուպատոսության գործարկումը կնպաստի երկու երկրների հարաբերությունների խորացմանը այլ ոլորտներում եւս։ Մեզ համար այս օրը շատ կարևոր ու նշանակալի օր է եւ վստահ եմ, որ գրասենյակը ծառայելու է երկու բարեկամական ժողովուրդների միջև եղած կապերի ամրապնդմանը եւ նոր կապերի ստեղծմանը։ Արդեն իսկ պատրաստվում են Գավառի եւ Ռումինիայի որևէ համայնքի միջև համագործակցության հուշագիր ստորագրել, ինչը շատ է կարևորում եւ վստահ եմ, որ այդ համագործակցությունը նպաստելու է մեր համայնքների զարգացմանը եւ նոր ապակենտրոնացված համագործակցության ծրագրերը իրականացվելու։ Հայաստանի անկախությունից ի վեր Ռումինիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունները եւս բարձր մակարդակի վրա են եւ վերջին շրջանում դրանք շարունակում են զարգանալ ոչ միայն քաղաքական երկխոսության տեսանկյունից, այլ տնտեսական, տեխնոլոգիական, մշակութային, կրթական կապերի զարգացման տեսանկյունից եւ այստեղ ավելիքներ դեռ շատ կան եւ ես վստահ եմ, որ նման նախաձեռնությունները այդ աշխատանքը շարունակելու միտում ունեն նաեւ։ Ռումինիան մեզ համար շատ կարևոր երկիր, որի հետ այո կան պատմական հարաբերություններ։ Ռումինիայում անգամ կա հայկական քաղաք Արմենոպոլիսը, որը հիմա գերմանանում ունի եւ հիմնվել է հայերի կողմից։ Այսպես պատմական առնչությունները շատ են, մենք այնտեղ ունենք պատգամավորներ։ Մի խոսքով եւ արդեն անկախությունից հետո կարծես Ռումինիան Հայաստանը ճանաչող առաջին երկրներից է։ Մենք շարունակաբար զբաղվում ենք Ռումինիայի աջակցությունը նաև եվրոպական միության հետ կապված մեր գործընկերության խորացման գործընթացներում։ Գավառ քաղաքում պատվո հյուպատոսարանի գործունեությունը նպատակ ունի երկկողմ հարաբերությունների զարգացմանը տնտեսական, մշակութային, կրթական եւ մարդասիրական ոլորտներում։ Ելույթներում ընդգծվում է երկու երկրների բարեկամական հարաբերությունների զարգացումը, որը իր նպաստը կբերի տնտեսական, արդյունաբերական, մշակութային եւ այլ ոլորտներում ծրագրերի իրականացմանը։ Ալբերտ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Ստեղծել հարթակ երիտասարդների կարողությունների զարգացման եւ միմյանց հետ շփման համար։ Այս եւ շատ այլ նպատակների իրագործմանն է ուղղված Հայաստանի տարբեր համայնքներում երիտասարդական կենտրոնների գործարկումը։ Ծաղկաձոր համայնքի երիտասարդները եւս արդեն ունեն նման կենտրոնի ծառայություններից օգտվելու հնարավորություն։ Ժամանակակից միջավայր երիտասարդների ժամանցի գաղափարների իրականացման եւ ոչ ֆորմալ կրթության համար Ծաղկաձոր համայնքի Աղավնաձոր բնակավայրում բացվում է ալտերնատիվ երիտասարդական կենտրոնը։ Այն 4-րդն է կառավարության նախատեսած 25 երիտասարդական կենտրոններից եւ երկրորդը Կոտայքի մարզում։
Ամբողջությամբ վերափոխված միջավայր ունենք, որտեղ բազմազան հնարավորություններ են կինոդիտումների, գրականության ընթերցման, գրքերի քննարկման, տարաբնույթ խաղեր խաղալու, տարբեր դասընթացներ անցկացնելու եւ այս ամենը նշանակում է, որ սա մի տարածք է, որտեղ մեր երիտասարդները կարող են զարգացնել իրենց կարողությունները եւ ոչինչ չպիտի կաշկանդի դրան։ Շատ լավ հարթակ է սա զարգանալու եւ համայնքը առաջ մղելու 13-ից 35 տարեկաններին համատեղելու է։ Այստեղ երիտասարդները կարող են հանդիպումներ, քննարկումներ անցկացնել, միջոցառումներ, զարգանալ թե մտավոր, թե ֆիզիկապես։ Երիտասարդական կենտրոնի ստեղծումը հնարավոր է դարձել եռակողմ գործակցության շնորհիվ։ Կառավարությունը հատկացրել է դրամաշնոր, համայնքը տրամադրել է տարածք, Հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպությունը վերանորոգել է այն, գործարկել է կենտրոնը եւ շարունակելու է համակարգել հետագա աշխատանքները։ Մեր գյուղական համայնքների մեծ խնդիրներից մեկը այն է, որ միակ ենթակառուցվածքը դա կրթական հաստատությունն է։ Իսկ այստեղ մենք կարողանալու ենք կրթական հաստատություններից դուրս ոչ ֆորմալ կրթության ծառայություններ մատուցել, ներգրավել երիտասարդներին համայնքային կյանքին եւ հույս ունենք, որ ինչպես մեր կենտրոնի խորագիրն է, որ ապագան սկսվում է այստեղից, շատ երիտասարդներ իրենց ապագան կսկսեն այստեղից եւ հաջողությունների կհասնեն։ Նախկինում չի եղել երիտասարդական աշխատանքի որևէ փորձ եւ որևէ քայլ։ Նախկինում գործել է մշակույթի կենտրոն, որտեղ երիտասարդները տարբեր խմբակներով մասնակցել են որևէ ծրագրի, բայց այս կոնցեպտը նոր է, ինձ համար ուրախություն է, որ իմ համայնքում կա այսպիսի նախաձեռնություն, որին կարող են երիտասարդները մասնակցել, եւ ինչու՞ չէ նաեւ իրենց գործունեությամբ հենց համայնքին բերել նոր հաջողություններ։ Ակնկալվում է, որ կենտրոնը կմիավորի Աղավնաձորի եւ հարակից բնակավայրերի առնվազն 800 երիտասարդի։ Բնակավայրի դիրքը նման հնարավորություն տալիս է։ Մեզ համար կարևոր է, որպեսզի երիտասարդական կենտրոնները լինեն հասանելի հնարավորինս մեծ թվով շահառուների։ Կարևոր է, որ գյուղական բնակավայրերն էլ տարբեր միջավայրեր ունենան եւ այդ տարբեր միջավայրերը ցույց տան, որ մեր երեխաներն ու երիտասարդները ունեն նույն հնարավորությունները, անկախ նրանից, թե իրենք որտեղ են բնակվում։ Ծաղկաձոր համայնքն ընտրվել է հաշվի առնելով երիտասարդական կենտրոնների բացման համար սահմանված չափորոշիչները, մասնավորապես տվյալ համայնքը որքանով է հետաքրքրված երիտասարդության կարիքներով եւ ինչ ծրագրեր է իրականացնում խնդիրների լուծման ուղղությամբ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք։